շահավետ տարբերակներ լինել եւ պետք է քննարկել հասկանալ որն է ամենալավագույնը։ Համենայն դեպս հիմա որոշման ստորագրումից եւ հանձնման ուսման աշխատանքներից հետո, որը մի քանի 2-3 շաբաթ առնվազն կտևի, դրանից հետո հեռաբար, այսինքն նաեւ կքննարկվեն այդ առաջարկները։ Ես կոչ եմ անում, որ բոլոր հետաքրքրվողները ներկայացնեն իրենց առաջարկները անկախ ամեն ինչից, եւ կքննարկվի բոլոր տարբերակները, ասում եմ, թե օտարման սակարկությունների միջոցով եւ թե հավատարմագրային տալու մրցույթի կամուճը։ Հետաքրքրողների կողմից ինչպես առաջարկներ եղել, այսքան հյուրանոց այն առաջարկները, եղել են վարձակալության առաջարկներ եւ եղել են գնելու առաջարկներ։ Առաջարկը Հայաստանի չէ, թե դրսից է առաջարկը, եթե պարոն դա կարող եք ասել։ Տեսեք, ուրեմն նույնքը գնահատված է, թե շարժական ներսում գտնվողը միասին, անշարժույթի հետ միասին գնահատված է շուրջ 16.5 միլիոն դոլարի կարգի, եւ բնականաբար, եթե օրինակի համար սակարկությունների միջոցով իրականացվի, սկզբնական փուլում իհարկե նվազման հնարավորություն չի տրվելու, այսինքն միայն արդյունական, եւ եղել են առաջարկներ դրանից ավելի բարձր գնով գնելու, բայց կարծում եմ, որ վաճառքի դեպքում իհարկե ճիշտը աջորդող տարբերակներ, սակարկություններ։ Անուններ չէ կարող ասել, պարոն Բաբայանբաց, կարող եք ասել առաջարկները Հայաստանից են եղել, թե դրսից էլ ունեք առաջարկներ ստացած։ Եվ Հայաստանից, եւ հայերից, որոնք Հայաստանից դուրս են ապրում։ Պարոն Բաբայան, արդյոք այն ձերբերվել թե ոչ, քանի որ արդեն խոչընդոտներ չկան հասորենը գույքը պետության հանձնելու հետ կապված, կարող ենք ասել, որ Արմեն Ավետիսյանի ընտանիքը օրինական կարգով էր ձեռքբերել այդ հյուրանոցը։ Գիտեք, ձեր ձևակերպումը այդքան էլ այդպես չի, որ ստուգվում էր օրինականությունը ձեռքբերման։ Դա ձեր դիտի չեմ ցանում, դա ձեր դիտի։ Ես ասեմ, ինչն է պատճառը եղել ձեր ձգման։ Նախ քննարկվել են տարբեր ռիսկեր, որոնք կարող են առաջանալ, որովհետև կային գույքը ընդունելու տարբեր միջոցներ, տարբերակներ, թե որպես ուղակի գույք, թե որպես ՍՊՀ եւ այլն։ Եվ կային որոշակի ռիսկեր, որոնք ներկայացրել էին արդարադատության նախարարությանը, ընկերների կողմից եւ այլն։ Եվ այդ տարբերակներն է քննարկվել, ինչպես նաեւ այս ընթացքում ինքը ծավալուն աշխատանքա եղել այդ գույքի եւ նաեւ ներսի գույքի, ամբողջ սպասքը, շարժական գույքը, այդ ամեն ինչի գույքագրումը եւ հետո գնահատումը նաեւ, եւ նաեւ որոշակի քննարկումներ հարկազատումի, հարկազատման հետ կապված, որոնք Պարքեր ունի գույքը։ Ոչ, ախոր խնդիրը այլ տարբեր հարցեր են քննարկվել։ Իրենց պաշտպանել է, թե օրինական է ձեռքբերվել, թե չէ, դա չի ստուգվել։ Դա մեր դիտույթում չի, եւ ես չեմ կարող այդ հարցը։ Ինչեւ է սպահը կասկածելի անօրինական գույք է նվեր ստացել պետությունը։ Գույքը անօրինական գույքի օրինական կամ անօրինական գույքը սիման չկա, որ ուղղակի օրինական է, ունի օրինակային վկայական, ձեռք չի բերվել գույքը, կառուցվել է։ Իսկ կառուցման հետ կապված ինչ խնդիրներ կան թե չկան, դա մեր դիտույթի դուրս է, դրանով կարող եք դիմել համապատասխան պատկանելու առումով։ Բավական է, այս մեկ տարվա ընթացքում ով է տնօրինել գույքը, ինչ վիճակում է, հաշվի առնելով որ չի շահագործվել հաստացի եւ արդյոք հապաղելու արդյունքը։ Ուրեմն տնօրինում է առայժմ, տնօրինում է սեփական ատելը, եւ այս որոշմամբ սահմանվում է, որ պետք է հանձնվի այդ գույքի կոմիտեին, եւ այդ հանձնման ընդունման աշխատանքները դեռևս չեն իրականացվել, չի գործում ապրիլի կեսերից, եւ իրականացվում է միայն պահանջություն սեփականատիրոջ կողմից։ Ավինյանն ասաց, որ պետության հյուրանոցային բիզնեսով չի պատրաստվում զբաղվի եւ քննարկում են հա վաճառելու հարցը, բայց ժամանակին ասում է, որ հնարավոր է նաեւ պետությունը փորձի շահագործել։ Այս տարբերակը սպար, այսինքն բացառված։ Այսինքն պետությունը շահագործել իհարկե նպատակը հարմար չի, բայց
հավատարմական կառավարման տալը, դա նույնպես պետության կողմից իրականացվում է։ Գույք մնա պետությանը տրվում է հավատարմական կառավարման ինչ որ համապատասխան տոկոսներով եւ արդեն արդեն պայմանագրով համապատասխանեցված, համաձայնեցված։ Դա տարբերակներից մեկն է եւ մյուս արդեն ինչպես նշեցինք, վաճառքն է։ Հնարավոր է առաջիկա Մարգարիտ Գրիգորյանի նվիրատվությունն է պետությունը ընդունի այդ առողջության դրա հետ կապված ես նորություններ ոչ մի նորություն չկա նախորդ իմ ասածները ուժի մեջ։ Բաբյան, իսկ կան այլ պաշտոնյաներ նախքին, որ ասես գործընթաց է գնում ու ես պատրաստ եմ դուք նվիրաբերել պետության այս բնարդել են այն ինչ որ բայց համապատասխան օրենքը որ արդեն շրջանառության մեջ է օրենքի ընդունումից եւ կիրառումից հետո արդեն ոչ թե քննվիրեն, այլ դուք նկատի ունեք։ Այո, այո։ Կավելանա կտրուկ կարծում եք։ Կտրուկության չափը չեմ կարող ասել, բայց կավելանա վստահ եմ։ Շնորհակալություն։